Շատ ծնողներ վախենում են, որ եթե իրենց երեխաների վրա պարտադրանք լինի, նրանք չեն սիրի սովորել։ Իրականում դիսցիպլինան ոչ թե ճնշում է երեխային, այլ օգնում է ճիշտ կազմակերպել օրը, զարգացնել պատասխանատվությունը և ազատ ժամանակ ունենալ սիրելի զբաղմունքների համար։ Ինչպես սահմանել դիսցիպլինան աշակերտների մոտ։ Առաջինը՝ սահմանեք հստակ օրակարգ։ Երկրորդ՝ ժամանակին կատարված դասապատրաստումը կամ այլ ցանկալի վարք դարձրեք սովորություն։ Կազմեք սովորությունների խաղ։ Օրինակ, եթե երեխան ամեն օր իր բոլոր դասերը կատարի մինչև 18:00-ն, ապա ամսվա վերջում մտածեք, թե ինչպես կարող եք երեխային խրախուսել։ Եղեք հետևողական և պահանջկոտ արդյունքի հասնելու համար։ Երբ կանոնները հստակ են և նախապես որոշված, երեխան դրանք չի ընկալում որպես պատժամիջոց, այլ որպես օրվա բնական ընթացք։ Կանա կենտրոնը իր Դավթաշենի և Կենտրոն մասնաճյուղերում կազմակերպում է բաց դռների օր դասապատրաստման և խելացի քոլեջի համար։ Ձեր երեխային կարող եք գրանցել նշված հեռախոսահամարներով, իսկ դիսցիպլինայի մասին ավելին ընթերցեք նկարագրության մեջ։